Natalie Alexaniană grele. Եթե ես լինեի Ռուսաստանի տեղը, Հայաստանի ընտիմադիր Շարասյանը մի պարզ հարց կտայի. Կասեի այ քնձխներ, 5 տարի ա փողերս լափեցիք, բա ձեր արդյունքը ուր ա? Օդից փող եք հակպցրել, վայելում եք ձեր արևին. 10 օր ժամանակ ձեզ, կամ փողերս հետ եք տալիս, կամ չասեմ ձեր գլխի գալիքը. Ու ասենք իրոք, լուրջ եմ ասում, ամենայն անկեղծությամբ, Հայաստանի ու անձամբ Նիկոլ Փաշինյանի բախտը ահավոր բերել է, որ Ռուսաստանը բանդիտների վրա է խաղադրույք կատարել. Պաստորեն Ռուսաստանն էլ չի տիրապետել իրավիճակին, նրան սխալ են զեկուցել։ Խուժանների ու բանդիտների կույտը իրեն դրել է քաղաքական իրավիճակ փոխող դեմքի տեղ, Ռուսաստանն էլ հավատացել է։ Նայում եմ ծախսված ռեսուրսներին գումարներին ու սարսափում եմ մտքից, թե ինչ կլիներ, եթե օրինակ Բոզի տղա Քոչարյանի փոխարեն մի սիմպաթիչնի, խելացի ժողովրդի կողմից ուտվող մարդ լիներ։ Էժան ենք բրցել, երեխեք։ Հետ գրություն։ Այսօր Ռուսաստանից էին զանգել, ասում էին Նատալի ջան, մինչև դրանց Բոզի տղա չասեցիր, չենք հասկանում, որ Բոզի տղա են, հարգելիներս, թույլ տվեք պարզաբանել Ռուսաստանի հետ կապված իմ մոտեցումները. Ես գտնում եմ, որ Հայաստանը միանշանակ պիտի ազատ լինի արտաքին քաղաքական ազդեցություններից, լինի դա Ռուսաստանի կողմից, կամ որևէ այլ երկրի։ Ես կողմ եմ Հայաստանի բացարձակ ինքնիշխանությանը, ու սա չի քննարկվում։ Այլ դրվածքով Հայաստան ես պարզապես չեմ պատկերացնում, բայց ես կտրականապես դեմ եմ այդ ինքնիշխանությանը հասնելու ճանապարհին Ռուսաստանը Հայաստանի թշնամի սարքելուն։ Ես քաջ գիտակցում եմ, որ Ռուսաստանը հզորագույն միջուկային երկիր է, որի հետ հաշվի է նստում անգամ ԱՄՆ-ը, ու նույն ԱՄՆ-ը երբեք պատերազմ չի սկսի Ռուսաստանի դեմ հանուն Հայաստանի։ Եթե կա մեկը, ով գտնում է, որ երկու միջուկային գերտերություններ կարող են Հայաստանի պատճառով մեկ-մեկու պատերազմ հայտարարել ու սեփական տարածքները միջուկային հարվածի տակ դնել, ապա այդ մեկը լուրջ բուժման կարիք ունի։ Այսպիսով, ես դեմ եմ Ռուսաստանի հետ հարաբերությունները վերջնականապես փչցնելուն։ Մենք տեսնում ենք, թե ինչի է դա բերում, հետևաբար Հայաստանը չպիտի գնա այդ ճանապարով։ Մենք Հայաստան չունենք ավերակների վերածելու, իսկ Ռուսաստանը կարող է ու պատրաստ է Հայաստանը ավերակների վերածել։ Ես գտնում եմ, որ Ռուսաստանի հետ հարաբերություններում Հայաստանը չպիտի գնա բացահայտ արճակատման։ Իսկ այդ արճակատումը հրահրողներին ես վերաբերվում եմ լավագույն դեպքում որպես անհերատեսի, իսկ վատագույն դեպքում որպես Հայաստանի պետականության թշնամու։ Հետ գրություն։ Կպ թիմի որոշ ներկայացուցիչներ, ձեզ եմ հարց ուղում։ Ուրեմն դուք պատրաստ եք անհրաժեշտ գյուղերը տալ, որ Ադրբեջանի հետ պատերազմ չլինի, բայց միևնույն ժամանակ Ռուսաստանին եկ Հայաստանի դեմ պատերազմի սադրում։ Ո՞վ եք դուք, ազիզներ, ում համար եք աշխատում։ Նատալի Ալեքսանյան։ Արմեն Դանիելյանը գրել է. Հապկի պատասխանը քաղաքական առումով խեղկատակություն է, իրավական առումով անորոշ ձևակերպումներով բարակույտ։ Հետ գրություն։ Ներքին խժդժոց հրահանգելու Բոզի տղությունը, այլ որակում չկա։ Ու եթե մինչ օրս Հապկի համար անհայտ է, թե որն է իր պատասխանատվության, պաշտպանության, անվտանգության և սահմանային գոտին, ուրեմն նշանակում է, որ այդ կառույցը մեծ հաշվով բլեֆ է անդամ պետություններին իր ստվերի ու սրի տակ պահելու տեսանկյունից։ Մյուս անդամ պետությունները պետք է ծանրակշիր հետևություններ անեն, իսկ Բելոռուսի նախագահն առավել ևս, քանզի իր իրավահաջորդը կարող է իր նման հետույքաբնակ հետույքասեր չլինել և այդ պետությունը ևս արժանանա Ուկրաինայի ճակատագրին։ Ռուսաստանի սիրախաղը Թուրքիայի և Ադրբեջանի հետ թևակոխում է անկողնային հարթություն, և ըստ այդ ինտիմ շփումը հաճույքների նոր բարձունքներ է նվաճում, ինչը գերվտանգավոր է Հայաստանի համար։ Ահա թե ինչ է նշանակում լինել դաշնակից թշնամի, ահա թե ինչ է նշանակում լինել Բոզի տղա։ Կներեք, հազար անգամ այլ խոսքեր չգտա։ Հայաստանում գործող 3 ընկերություն կա, որոնց մուխը պետք է մարել։ Դրանք ամենակորում բացված, ամենաստոր, ամենափողակուլ, ամենաանմարդկային ու ամենահակահիգենիկ ընկերություններն են։ Խոսքը Գազպրոմ Արմենիա, Հայաստանի էլեկտրական ցանցեր և Վիոլա ջուր ընկերությունների մասին է։ Այս 3 ընկերությունները կրակ ու պատուհաս են դարձել մեր ժողովրդի գլխին։ Ոչ հսկողություն կա, ոչ պատասխանատվություն, ինչ ուզում, ոնց ուզում անում են օրենքից վեր են ու անզգամ։ Իսկ ծառայությունների մատուցման համար եվրոպական, վայ ինչ եմ ասում, տիեզերական մասշտաբի սակագներ են սահմանել կեղեքում ու թալանում են։ Մնացյալը հաջորդիվ։ Արմեն Դանիելյան։ Տիգրան Սիմոնյանը գրել է. Ես շատ եմ հանդիպել, երբ փողոցում մի բանվոր բահն ու քլունգը ձեռքին, գիզիչ արևի տակ, կամ էլ անասելի ցրտին, ծնին ու անձրևին գործ է անում, ժամանակ չգտնելով մաքրել ճակատից հոսող քրտինքը։ Իսկ շուրջ բոլորը հավաքված վզկապավոր ու հաստավիս տղամարդիկ, գորալով ու նսեմացնելով աշխատող բանվորին անընդհատ դիտողություններ անելով, հայհոյելով, կարկադրություններ են անում, բայց ոչ մեկը չի փորձում վերցնի բահը բանվորի ձեռքից, մի քիչ ինքը աշխատի,
vor banvoră goneșunci ca și, aisor, ait banvo, ait cearcașă, mer varcea petne. Inc ne vor zoru ghișer bah nuc lungă zerkin, capu cărtinchi meci mătați ceva gorți bambori năman, așhatume umeng bolorov, azgovi, gangnați nera gălhaverevum, miain hramaium, carcadrum uhaihuiumeng. Tu, tkem ies zer namusin ugeiratin, zer gerați hațin, ba mart nu nena întamenă mi gheang u et gheang că matah anidzez, u duc lapec u eli dâșgoh mânac, ha? Anah u hați cărdișner. Tigran Simonian. Հապկի հայտարարությունը կանաչ լույս է Ադրբեջանի համար, ՀՀ-ի վրա հարձակվելու, գնալու են գործողությունների։ Մկրտչյան. Քաղաքագետ Հարություն Մկրտչյանը կարծում է, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը, ՀԱՊԿ, վերջին հայտարարությամբ ըստ էության շարունակում է չճանաչել Հայաստանի ինքնիշխան տարածքը, մի բառով ասած ձերկ առնոցի է, որովհետև 2022-ի սեպտեմբերի 13-ից հետո ենք ՀԱՊԿ-ին դիմել, ու պատասխանը հիմա է գալիս, այն էլ այսպիսի պատասխան, հայկական ժամանակի հետ զրույցում ասում են նա, քաղաքագետի խոսքով ակնհայտ է, որ այս կառույցը հետապնդում է մի նպատակ, Հայաստանին դարձնել անկարողունակ պետություն. Եվ ի վերջո քաշ տալ ըդ Բելարուս միութենական պետության կազմ, հարցին, թե որոնք պետք է լինեն հայկական կողմի հետևություններն ու քայլերը, Մկրտչյանը պատասխանում է, առաջին իսկ հնարավորության դեպքում ստորագրել ՀԱՊԿ-ից դուրս գալու դե յուրե հրամանը. Եթե մենք մի կառույցում ենք, որը մեր տարածքային ամբողջականությունը այլևս բացահայտ չի պաշտպանում և ՀՀ սահմանները մոտավորապես անգամ չգիտի, սա հայտարարություն է, պետք է մենք էլ արձագանքենք նմանատիպ հայտարարություններով, առնվազն կասկածի տակ դնենք Բրայանսկի. Շրջանի ռդին պատկանելիությունը, ռդ է, թե? Ոչ, չգիտենք, Սանկտ Պետերբուրգը Ռուսաստան է, թե? Ոչ, չգիտենք, ուկրաինական անոտաչուների հարցակումները առնվազն դիտարկենք տարածքային ամբողջականության վերականգնման շրջանակում, եկեք ՀԱՊԿ-ին ձեռք առնենք, այնպես ինչպես նրանք են ձեռք առնում մեզ, ՀԱՊԿ-ին մեր պատասխանը պիտի լինի և քաղաքական, և դրանից բխող իրավական հետևանքներով, ասում են նա, Հարություն Մկրտչյանի կարծիքով, ՀԱՊԿ հայտարարությունը նաև կանաչ լույս է Ադրբեջանի համար, ՀՀ-ի վրա հարձակվելու առումով, և Ադրբեջանն անպայման օգտվելու է սրանից։ Ադրբեջանական կողմը կուլ է տալիս այդ խայծը, ընդունում է ի գիտություն ՀԱՊԿ-ի և ռուսական կողմի դիրքորոշումը, որ ՀՀ-ն չունի լեգիտիմ սահմաններ, և այսպիսով կարող է ռազմական գործողություններ սկսել, տեսնում ենք, չէ՞։ Ադրբեջանական կողմն արդեն 3 օր շարունակ ինչ հող է նախապատրաստում զորքերի կուտակման մասին հայտարարություններով, ես պնդում եմ, որ ադրբեջանական կողմը վստահաբար գնալու է ռազմական գործողությունների ՀԱՊԿ-ի այս հայտարարություններից հետո, եթե իհարկե, վերջնականապես իրեն տեղավորել է ռուսական նավի վրա, տեսակետ է հայտնում քաղաքագետը, հարցադրմանը, իսկի ինչ ռիսկեր կան ՀԱՊԿ-ից դուրս գալու դեպքում, վերջինս ասում է. Ռիսկերի մասին խոսելն անիմաստ է, այն դեպքում, երբ ՀԱՊԿ-ը մեր ինքնիշխան տարածքը չի ճանաչում, դրանից էլ ավելի մեծ ռիսկ, ռիսկը ո՞րն է, վախենում ենք, որ ղրղրզները, ղազախներն ու ռուսները բելարուսների հետ միասին ձերկ ձերքի տված օթային գրոհի կենթարկեն հը ինքնիշխան տարածքը, ՀԱՊԿ-ում մնալն ինքն իրենով ռիսկ է, սրա մասին ոչ միայն ես եմ ասում, այլ նաև խոսել է աղքարտուղարը։